Բարևձեզ։ Ազատություն TV-ի Facebook-յան ասուլիսն է եթերում, այսօր մեր հյուրերը ՀՀԿ երիտասարդական TV-ի անդամ Տարոն Պարսամյանն ու ժառանգություն կուսակցության անդամ Դանիել Լիոնիսյանը, ով դեմ ենք Ռուսաստանի հետ Մաքսային միության Facebook-յան էջի համակարգողն է, կանադառնան Հայաստանի Մաքսային միությանն անդամակցելու որոշմանը։ Սկսենք կոնկրետ հարցերից, հա՞։ Սոս Ավետիսյանը հարց է ուղղել. Հայաստանի Հանրապետության սահմանադրությունում ժողովրդավարությունը ամրագրված է որպես կառավարման համակարգ։ Մեր երկրում վատ թե լավ գոնե երկու նախագահ է փոխվել, իսկ հիմա իշխում է երրորդ նախագահը, այժմ միանալով Customs Union-ին։ Մենք միանում ենք մի կառույցի, որտեղ Ռուսաստանը փաստացի 1999 թվականից իշխում է Պուտինը, Բելարուսում Լուկաշենկոն արդեն 94-ից է իշխում, Նազարբայևը 91-ից Ղազախստանում։ Սա է ԵԺԿ անդամ կուսակցության արժե համակարգը, կարգին ամենահարազատ ալիանսը։ Երկուսն էլ կարող եք պատասխանել, սկսենք Տարոնից։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ թեման բավական ակտուալ է եւ կարելի է բազմաթիվ վերլուծություններ եւ գեղեցիկ խոսքեր ասել, սակայն մեկ պարզ հասկացություն կա, որը կոչվում է պետական անվտանգություն, եւ հռետորաբանություն անելուց առաջ մենք յուրաքանչյուրս պետք է հասկանանք, որ այսօր ժամանակակից աշխարհում փոքր տնտեսություն ունեցող երկրները հաճախ կամ թե ակամա ստիպված են լինում կամ նրանց շահերից է բխում ավելի շուտ լինել ինչ-որ ռազմական համագործակցային պրոցեսների մեջ խոշոր կազմակերպությունների հետ։ Այս դեպքում մենք ժամանակին լինելով ՀԱՊԿ անդամ արդեն եւ անցած տարի, եթե չեմ սխալվում, նոյեմբերին կամ դեկտեմբերին, եւ Արտակ Զաքարյանի գլխավորած պատվիրակությունը ՀՀԿ-ի անունից ստորագրեց Եդինարոսների հետ նախնական որոշակի դրույթներ, կարծում եմ սա տրամաբանական շարունակությունն էր, եւ խոսել հռետորաբանություն անել, խոսել ինչ-որ արժեքներից, տնտեսական տարբեր հարցերից, չունենալով հստակ անվտանգության երաշխիքներ որևէ այլ ձևաչափերում, հարց, օրինակ, արդյոք ՆԱՏՕ-ն, որտեղ ամենահզոր բանակներից մեկը Թուրքիայի բանակն է նրա կազմում, կարող է լինել այնպիսի երաշխիք, որ այսօր Ռուսաստանն է Ռուսաստանի Դաշնության անձնական ամենալուրջ հսկողության տակ գտնվող ՀԱՊԿ ուժերը։ Ես կարծում եմ այս հարցը տրամաբանական էր այնքանով, որ մենք առաջին հերթին լուծում ենք անվտանգության խնդրից, որը հույժ կարևոր է մեր պետության համաշխարհականության։ Դանիել, նախ կարող եք լրացում կատարել եւ հետո պատասխանել է օկտատիրոջ հարցին։ 9 ամիս առաջ եղավ իմ եւ հայտնի ճանապարհային ոստիկանության տեսուչի հանդիպումը, երբ ճանապարհային ոստիկանության տեսուչը ասաց՝ դուլերի ոնց որ խառնում ես, սախ։ Այ հիմա այդ վիճակն են կանգնել, մի բանա ՀԱՊԿ-ը, մի բանա ռազմական համագործակցությունը, այլ բանա տնտեսական համագործակցությունը, այլ բանա Մաքսային միությունն ու Եվրազեսը, դրանք իրար հետ կապ չունեցող բաներ են, ինչի մասն է խոսքը։ Այստեղ համաձայն չեմ ես ձեր հետ։ Իվարյան, ես ավարտեմ։ Չէ, դուք սխալ բան եք ասում, ու միգուցե ես սխալ բան եմ ասում, բայց ես կավարտեմ իմ ասածը։ Ուրեմն այդ մի կողմից, այսինքն ընդհանրապես իրար հետ կապ չունեցող բաներ են։ Հիմա որքանով Ռուսաստանը վստահելի դաշնակից, որքանով Ռուսաստան կարելի է վստահել, որքանով եթե վաղը Ադրբեջանը կամ Թուրքիան մեր հետ պատերազմի մեջ մտնեն, Ռուսաստանը մեզ կպաշտպանի, դրան մենք մի քիչ ուշ կանդրադառնանք, որովհետև այնտեղ բավական լավ հարցեր տվել են օկտատերերը։ Հա, բայց այս պարագայում պետք է հստակ հասկանալ, որ որևիցե կապ չկա այդ ռազմական համագործակցության եւ տնտեսական համագործակցության, առավել եւս Մաքսային միության մեջ, հա՞։ ՀԱՊԿ-ի անդամ շատ երկրներ կան, որոնք Մաքսային միություն չեն մտնում։ Դա պետք է ուղղակի շատ հստակ հասկանալ, որ դրանք իրարից տարանջատված բաներ են, հա՞։ Ինչ վերաբերվում է, որ մենք փոքր պետություն ենք, որ մենք չգիտեմ կարող ենք մեր պաշտպանությունը աջակիցների կարիք ունենք եւ այլն եւ այլն, հա, ցանկացած պետություն աջակիցների կարիք ունի, անգամ Ամերիկան է հիմա դաշնակիցներ ման գալիս Սիրիայի դեմ պատերազմելու, այստեղ իհարկե երկու կարծիք չկա, բայց այնուամենայնիվ դրանք իրար հետ կապ չունեցող բաներ են, տնտեսականը մի բան է, ռազմականը այլ բան է։ Թեմայի հետ կապված համաձայն չեմ հարգարժան զրուցակցիս հետ, դրանք միգուցե կարելի է այսպես զրուցելով, խոսելով, վերամբարձ բառեր օգտագործելով ասել կապ չունեն, բայց բոլորս էլ շատ լավ գիտենք, որ թե ՀԱՊԿ-ը, թե Մաքսային միությունը, դրանք սուբյեկտներ են, որոնք
առաջ են քաշվել հենց Ռուսաստանի անմիջական վերահսկողության ներքո եւ արտաքին քաղաքականությունը դա ինչ-որ պրիմիտիվ միջոցառման կազմակերպման process չէ, որպեսզի սենց հեշտ հանգիստ մենք կարողանանք դատողություններ անել եւ ասել կապ չունեն։ Վստահ եմ, որ պատկան մարմինները, ովքեր որոշումներ են կայացրել, շատ լավ, մեզանից լավ են ինֆորմացված եւ ընտրել են այն ճանապարհը, որը ամենաօգտակարն է Հայաստանի Հանրապետության համար։ Ես համաձայն եմ զրուցակցիս հետ, որ նա ասեց անկախ պետության հզորությունից, նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներն դաշնակիցներ փնտրում, բայց մի նկատառում եմ ուզում անել, որ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները զավթողական պատերազմի շրջանակներում է ինչ-որ պրոցեսների մեջ մտնում եւ համագործակցության խնդիր իր առաջև դնում, մենք պարզապես մինիմալ անվտանգության եւ մեր փոքր պետության պարզապես մեր անվտանգությունը, կենսական անվտանգությունը պաշտպանելու խնդիր է։ Ես ուղղակի ասեմ, Տարան ջան, եթե դու համարում ես, որ չես կարող քննարկել արտաքին քաղաքականության հարցերը, այլ միկրոֆոնները հանեն գնանք տուն, որտեղ մենք այդտեղ քննարկել եկել ենք արտաքին քաղաքականություն, ես նման բան չասացի, ես չասացի նման բան, ես ասացի նման պրիմիտիվ ձևով չենք կարող քննարկել եւ լավ կլիներ ինչ-որ տերմիններ օգտագործենք վերաբերվում ակտի տրիոջ հարցին, իհարկե։ Այո, մենք մտնում ենք մի միություն, որտեղ մյուս երեք երկրների ղեկավարները, մեկը 99 թվականից նստած է ու դեռ անհայտ է, թե ինչքան կնստի, մեկը ուրեմն 91 թվականից, մեկը 94 թվականից, այնտեղ ամեն մեկը արդեն մեկը բացկա է, մեկը չգիտեմ, ազգի հայր է համարվում եւ այլն, այլ, այսինքն նման մի միություն ենք մտնում։ Եվ իհարկե դա մոտիկ է հանրապետական կուսակցության առնվազն չգրված գաղափարախոսությանը, հա։ Իհարկե դուր է գալիս, որ կարելի իշխանությունը երկար տասնամյակներով պահել, երկրի նախագահին բաց կասեն եւ այլն, հա։ Այստեղ ես իհարկե ցավոք սրտի օգտատիրոջ հետ ստիպված եմ համաձայնվել, որ այդ խնդիրը մենք ունենք եւ այն, որ հանրապետական կուսակցությունը Եդինարասիայի հետ ստորագրում է համագործակցության ակտեր, դա հաստատում է, որ դա հենց հանրապետական կուսակցության ոչն է։ Ես ուղղակի ասեմ, ախեր ինչպիսի իրավիճակում ենք մենք հիմա ապրում։ Մենք հիմա վերադարձել ենք այն իրավիճակին, երբ որ անդիմադիր ակտիվիստներին ծեծում են։ Քանիսին ծեծեցին քաղաքապետարանի մոտ, երկուսին ծեծեցին նախորդ գիշեր։ Այսինքն սա մի քանի տարի տեղի չունեցած բան էր, հա, կարծես թե 2008 թվականից նման բան տեղի չեր ունենում։ Եվ հիմա մենք վերադարձել ենք ելի մի մեթոդի, երբ անդիմադիր ակտիվիստներին ծեծի են ենթարկում։ Դուք մեկ կապում եք մյուսի հետ, Պաստորյան։ Այնուամենայնիվ ես դա կապում եմ հանրապետական կուսակցության հոգեբանության հետ։ Միգուցե դա կապ չունի ուղիղ կապ չունի նրա հետ, որ մենք գնում ենք դեպի, չգիտեմ, արտաքին կուրս փոխեցինք մի քիչերում եւ այլն, բայց այնուամենայնիվ դա իշխող կուսակցության մոտեցումն է, որ անդիմադիր ակտիվիստներին ծեցում են, ակնհայտ է, որ անդիմադիր ակտիվիստներին ծեցում են ոչ թե, չգիտեմ, տգեղ աչքերի համար, այլ հենց իրենց ակտիվության համար։ Եվ ակնհայտ է, որ կարելի է բազմաթիվ իմ կարծիքով ոչ կոռեկտ փաստարկների հետ կապված կուզենամ ասել։ Նախ Դանիել ջան, ցավում եմ, որ ես կարևոր հարցը, որը ավելի լուրջ հարցության վրա կարող տեղափոխել, տեղափոխում ենք ինչ-որ ներքաղաքական, երկրորդական երանգներ տալով, ասեմ, բայց նույն ժառանգության հոգեբանության մեջ, որ կարող է արկածը խնդրորեն ինչ-որ բան որոշել, ամբողջ ազգի ինչ-որ հատվածին ոտքի կանգնեցնել եւ մի քանի օր հետո որոշում կայացնել եւ հիասթափեցնել ժողովրդին եւ սա այդ process-ը չի եղբայր։ Այստեղ մենք արկածը խնդրության կարիք չունենք։ Ես անկեղծ հավատում եմ, որ դու լավն ես ուզում։ Ես անկեղծ հավատում եմ, որ դու արժի համակարգի հետ հարցեր ես բարձրացնում, դու խոսում ես լավ բաներից, ես էլ եմ ուզում տենց լինի, բայց մենք իրավունք չունենք ստեղանել արկածախնդրության։ Եթե ներքաղաքականում ձեր կազմակերպությունը իրեն թույլ էր տալիս արկածախնդրություններ անել, չէր տուժում միջազգային հարթակում մեր հեղինակությունը, այստեղ մենք ուղղակի իրավունք չունենք նման արկածախնդրի ձևերով որոշումներ կայացնել։ Դու խոսում ես արժի համակարգից, դու խոսում ես նախկին ապահով որոշ երկրների նախագահների մասին։ Գիտես ոնց, եթե ինձ հարցնես, ես կուզենայի Հայաստանը ներ աշխարհումն հզոր երկիրը, մենք ունենայինք բարձր տնտեսական մակարդակ եւ այլն եւ այլն։ Եղբայր, մենք մեր արչեւ ունենք իրականություն։ Մենք չենք կարող
խոսել դրանց մասին, եթե ռազմական իրականության համանդրում Սերժ Սարգսյանը պիտի ասենք բացկա դառնա ու 30 տարին ու ասում ես ոչ կոռեկտ բառեր, ասում ես Սերժ Սարգսյանը բացկա դառնա։ Չէ, բացկան դա մի ազգական է, որը տրվել է Հովհաննեսյանին, ասում էին շոումեն է։ Հիմա անցնենք թեմային, ներողություն, անցնենք հարցերին, հա, չշեղվենք թեմայից։ Սոս Ավետիսյանը Տարոն Պարսեմյանին հարց է ուղել։ Customs Union-ին անդամակցելու ձեր կուսակցության նախագահի որոշման հիմնական պատճառաբանությունը անվտանգության կոմպոնենտներ, Հայաստանի ազատ եւ համապարփակ առևտրի պայմանագրի մասին ստորագրելու պատրաստակամությունը բազմիցս հայտարարվել էր իշխանության կողմից, վարչապետ, արտգործնախարար, փոխնախարար եւ այլոք։ Այդ մասին հանդես են եկել շատ ուղիղ հայտարարություններով։ Հարց. Նախագահին ապակողմ նորոշել էին անվտանգության կոմպոնենտի վերաբերյալ, արդյոք նրան ավելի մանրամասն անվտանգության մասին տեղեկացրել են հենց Մոսկվայում։ Ինչու նախագահը չի պատժում իր ոչ կոմպետենտ խորհրդականներին, ովքեր նրան մինչև վերջ էին տեղեկացրել անվտանգության մասին մինչև նրան Մոսկվա մեկնելը։ Այդ պատասխան հարցադրման, ոչ թե հարցադրման, փաստակով կարող եմ ասել, որ բազմիցս ամենաբարձր մակարդակներով նշվել է, որ Ռուսաստանի Դաշնությունը հանդիսանում է Հայաստանի Հանրապետություն գլխավոր ռազմավարական գործընկերը, եւ եթե Եվրոմիության տարատեսակ կառույցների հետ որոշակի տնտեսական, քաղաքական եւ այլ մերձեցման, եվրոպական ընտանիքին մերձեցման պրոցեսները եղել են դիպլոմատիկ հարթության վրա, Ռուսաստանի հետ մենք դա տեսել ենք գործնականում։ Եվ նախորդ խոսքիս մեջ նշեցի, որ այն ռազմական հնարավորությունները, որ ունի Եվրոպական միությունը, ոչ այնքան հուսալի են, եւ չենք տեսել երբեւե գործնականում Հայաստանում, քան Ռուսաստանինը։ Եվ այս հարթության վրա գտնում եմ, որ նորմալ է, որ կարող են լինել տարբեր կարծիքներ, արտաքին գերատեսչություն շրջանակներում գործունեություն ծավալող անձիկ եւ պետության առաջին դեմքերը հաճախ են տարբեր կարուսների հետ կապված իրենց կարծիքը արտաբերում, սակայն մինչեւ վերջնական փաստաթղթերի ստորագրման պրոցեսը դա նորմալ պրոցես է, ընդունված է ամբողջ աշխարհում, ոչ մի զարմանալի բան չկա դրան, պարզապես արհեստականորեն փորձի արվում ստեղծվել ինտրիգ, հազար ներողություն, մի բան եմ ասեմ, մարդիկ, ովքեր այս նախ վերջին ստորագրությունը Սերժ Սարգսյանի այսքան քննարկում են բացասական մոտիվներով, ես այդ մարդկանց երկու մասի եմ բաժանում։ Մեկ, մարդիկ, որոնք շատ լավ գիտակցում են, որ դա նորմալ պրոցես է, բայց իրենց գործն է, պետք է անեն, որովհետև իրանք գտնվում են հրամասոնական ուժերից փոստացել։ Ոչ մասոնական ուժերից, եվրոպաներ են գնում, գրանտներ են ստանում, կարող էլ չստանան, կամ ուղղակի ֆինանսավորում են ստանում իրենց քաղաքական ուժը որևէ եվրոպայի կառույցից։ Իսկ մյուսը են մարդիկ, ակտիվիստների մասին։ Ես ինչ նկատի ունեի, արդեն ասացի, եթե պետք լիներ առավել մանրամասն ասեի, ակտիվիստների մեջ շատ են տարբեր գույների մարդիկ, եկեք ակտիվիստներից չխոսանք, ես շատ տարատեսակ հովերով ակտիվիստներ գիտեմ, ու լավն է կան, վատն է կան, բնականաբար դա նորմալ է։ Նորմալ է Դանիել, Մոսկվայում գիտեք ոնց է եղել։ Չես չեմ արդարանալու, ես քեզ ինձ հաղորդումից հետո հարցնելու եմ, թե ուր են այդ հրեամասոնական շեկելները։ Ես հրեամասոնների մասին դու ասացի։ Հրեամասոնների մասին դու ասացի, Դանիել ջան։ Մոսկվայում գիտեք ոնց է եղել։ Ակնհայտ է, որ Սերժը չէր պլանավորում, ներոցին Սերժ Սարգսյանը չէր պլանավորում ուրեմն մտնել Մաքսային միություն։ Դրան ժամեր առաջ իր թիմակիցներն էին հակառակը ընդդում, նանկամ Գալուստ Սահակյանը, հա, Գալուստ Սահակյանը Շավաշկոչյանն եւ այլն։ Հիմա գնաց, հանդիպեցին Պուտինի հետ, ես մոտավորապես սենց եմ պատկերացնում, Պուտինը ասել է Սերժ, մենք сейчас выходим из этой комнаты, и ты заявляешь, что ты входишь в таможню сейчас. Պահարաններից մեկի տակ. Այսինքն ինքը անգամ չի ասել, հակառակ դեպքում սենց, հակառակ դեպքում նենց, ոչ, ու թեման ասել է, мы сейчас выходим из комнаты, и ты заявляешь, что ты входишь в таможню сейчас, и все. Ու դուրս են եկել ու հայտարարել, իմ համոզմամբ դա ընդհանրապես տենց է եղել։ Եթե ունեք ավելացնել բանը, ես շատ վատ եմ զգում, որ իմ երկրի նախագահը մի կողմից տեղի կատալիս ճնշումներին, մյուս կողմից չնայած հաշվի առնելով թե ինչպես է ինքը դարձել նախագահ եւ այլն, դա հասկանալ է, որ տենց պիտի լիներ։ Մյուս կողմից գոնե ազնիվ չի, այսինքն եթե ինքը գար ասել, գիտեք ժողովրդ, ին վրա Մոսկվան ճնշել են ինձ, դերը ուրիշ բան կներ, բնականաբար սահազգը կգնարկը կաններ կողքը իրար պաշտպանել։ Նախ հենց ավելի կտրուկ մերժեցին, ոչ չկա այդպիսի ճնշումներ չի եղել։ Բայց դրան մերժեցին, թե ակնհայտը որ եղել է, որովհետև մի քանի հաշված եվրոպեներում կամ հաշված ժամերում արտաքին կուրսի 150 աստիճանանոց փոփոխություն այլ կերպ չի լինում։ Ամեն դեպքում հիշենք, որ պաշտոնական պատասխան կա։ Եթե կարելի է վերջին ասածները, Դարան ջան, եթե դու տենց խորը էքստրասենսական հակումներ ունես եւ կարողանում ես գուշակել, թե Սերժ Սարգսյանը եւ Վլադիմիր Պուտինը ինչ են խոսել, կարող է իր
հարցանգիտություն ընտրել իմ կարծիքով, էլի, որովհետև բավական ակտուալ մասնագիտություն ամբողջ աշխարհում, իսկ եթե մի քիչ լիրիկան վերացնենք, եղբայր, դա ենթադրությունների մակարդակի ինչ որ բաներ ես ասում, որոնք արի ավարտեմ ես, քեզ ուշադիր լսում եի, ենթադրությունների մակարդակով ինչ որ բաներ ես ասում, որ նույն հաջողությամբ ես էլ կարող եմ իմ ֆանտազիային, այսպես ասած, զորտալ եւ բան ասել, լուրջ մարդիկ ենք, եկեք չտրվենք հույզերին, իսկ երկրորդ ասածը, Դանիել ջան, որ ասում ես 180 աստիճան մեկ օրում 100 արդարության, եկեք ընդունենք 179-ը։ Այս պրոցեսը պարս ամենատրամաբանական պրոցեսներ։ Միգուցե քեզ համար, միգուցե քեզ համար դու ճիշտ չես գտնում հիմա հանրային, դա տենց ասես, բայց ինչ որ մարդ կա Հայաստանի Հանրապետությունում քաղաքական վերլուծություններից հասկացող թեմաների մեջ ակտիվ, որ կարող է կասկածել, որ մենք այս պայթունավը տանք միջազգային քաղաքական իրավիճակում, երբ Ամերիկան սպառնում է Սիրիային, Իրանը Իզրայելին, Ռուսաստանը խոստանում է միջամտել պատերազմին, Չինաստանը հայտարարում է հնարավոր պատերազմին, ինֆորմացիաներ կա, եթե տեղյակ չեք, ես ձեզ լինկերը կուղարկեմ։ Այս պայթունավը տանք իրավիճակում գլխավոր ռազմավարական գործընկեր փոխելու քայլեր անել, գիտեք ինչ, արկածախնդրություն է, ես չեմ ուզում հանուն արդարության ներքաղաքականի չեմ ուզում տանել, ես շատ հարգում եմ մեր բոլոր քաղաքական ուժերին, շատ ընկերներ ունեմ ամեն տեղ, բայց սա Ռաֆի Հովանեսյանի բարևի հեղափոխությունը չէ, որ մենք արկածախնդրություն անենք, եղբայր, ըստեղ հովանավորներ չկան տենց, որ մեզ կուրացիան են ասեն ոնց անենք, պետք է մի քիչ ավելի լուրջ։ Ես քեզ համաձայնեմ, ցավոք սրտի դերևս հրամաշտությունական լոժան մեր փողերը չի փոխանցել, որ փոխանցել Հայաստանում չեմ կարողանա չենջ գտնել, որտեղ կարողանամ շեկելները փոխեմ հայկական մասնագետ սուպերմարկետում գնալ կատարել, բայց եթե վերադառնանք լուրջ դաշտ, ախր ինչու՞ նա հարցը, դա կուրսի 180 աստիճանից փոփոխությունն է, նախ մենք պետք է հասկանանք, թե ինչ է մաքսիմալ միությունը եւ ինչ է խորը համապարփակ, ուրեմն առևտրի մասին պայմանագիրը։ Խորը համապարփակ առևտրի մասին պայմանագիրը դա մի պայմանագիր է, որից մոտավորապես նույնից մենք ունենք, օրինակ Վրաստանի հետ, օրինակ մի շատ երկրորդային երկրների հետ, այդ թվում Ռուսաստանի հետ, դա ենթադրում է, որ այդ երկրում արտադրած ապրանքները քո երկրում չեն մաքսաձեռնվում եւ հակառակ, այսինքն ոչ, մաքսաձեռնվում են, բայց մաքսատուրք չի վճարվում, հա, զրոյական տոկոսադրույքով են մաքսաձեռնվում, ցանկացած սուվերեն երկիր կարող է ցանկացած այլ սուվերեն երկրի հետ նման պայմանավորվածություն կա, կամ նման կամ ինչ-որ երկրների խմբի հետ նման պայմանավորվածություն կա եւ ստորագրի նման պայմանագիր, երբ դու մտնում ես մաքսային միություն, դու կորցնում ես քո մաքսային սուվերենությունը, հա, դա անգամ ես չեմ ասել, դա Շավարժ Քոչարյանն է ասել, հա, դա ակնհայտ է, երբ դու կորցնում ես, այսինքն այլևս չի լինում մաքսային սահման այդ երկրների միջև, ապրանքը այդ երկրն դաշինքի անդամ, միության անդամ մի երկրից մյուս երկրի գնալուց ընդհանրապես մաքսային մարմինների կողմից չի ստուգվում, լինում է ընդհանուր մաքսային մարմին, ամբողջ միության մաքսային մարմին, հետևաբար դու չես կարող մաքսային պայմանագրեր կնքել նույն Վրաստանի հետ, այլևս Վրաստանի հետ մաքսային պայմանագիր չես ունենա, եւ Վրաստանից Վրաստան էքսպորտը պետք է մաքսաձեռնվի, այսինքն Վրաստանի հետ ապրանքաշրջանառությունը կտուժի մաքսային միություն մտնելու, բնականաբար չես կարող նման պայմանագիր ստորագրել Եվրոպայի հետ կամ Զիմբաբվեի հետ կամ Տանզանիայի հետ, դու կորցնում ես քո մաքսային սուվերենությունը, լինում է ոչ թե Հայաստանի մաքսային մարմին, այլ համամիութենական մաքսային մարմին նստած, ասենք, Մոսկվայում, հասկանալի է, մի հատ Դանիել ջան, դու սկզբից ասացիր, խոսենք խորը եւ համապարփակի եւ մաքսայինի մասին, խցում մի հատ էլ ասես, շատ բարի, խորը եւ համապարփակի մասին, որից հետո ես հարցադրում եմ, կամ ընդամենը ենթադրում, հա, որ ինչ որ կանոններ, ինչ-որ խաղականներ, որ դու պետք կարոնակո սննդամթերքի անվտանգությունը ապահովես, կո սննդամթերքի անվտանգությունը մերես են մակարդակի, որը մեր մոտ է, եւ այլն եւ այլն, որը մեր իշխանությունները անգամ այդ քայլեր անում են, եթե հիշում եք մսակոմբինատների, ուրեմն հետևից ընկան պոզիտիվ իմաստով ասում, ինչ որ ստիպեցին, որ իրանք գան նորմալ չափանիշների աշխատեն, ոմանց ստուգանեցին եւ այլն եւ այլն, կարծեմ նույն արեցին կանսերվաների արտադրության ոլորտում, այսինքն դա շարժում էր առաջ կամաց իշխանությունները դրան գնում էին, խորը համապարփակը դա սովորական դա չի ենթադրում քո սուվերենության նահանջ, չի ենթադրում, որ դու բացի դրանից չես կարող այլ երկրների հետ նման պայմանագրեր կնքել, այլ երկրների հետ օրինակ ապրանքաշրջանառությունը մաքսաձեռնումից ազատել եւ այլն, դա բացարձակապես քո մաքսային սուվերենությանը չի վնասում, իսկ եթե դու մտցում ես մաքսային միություն, վերջ, այդտեղ ուրեմն մաքսային այստեղի փակումը մնում է միայն հարկայինը, պետք է կամտների կոմիտեն դառնում է հարկային ու դառնում է համամիութենական մաքսային միություն նստած Մոսկվայում, ես ավարտեմ, էլի ես
Դանել ջան, ուշադիր լսեցի, հա, մաքսային միության եւ ասոցիացիան համաձայն արագ եւ խոր համապարփակի հետ կապված, եղբայր, տեսական շատ գեղեցիկ անջում քո ասածները, բայց ես այսօր գալուց առաջ մի հատ մեր արտաքին առևտրաշրջանառությունը ուսումնասիրեցի։ Եվրոպա հիմնականում մենք արտահանում ենք մոլիբդեն, պղինձ, որոշ ադամանդային պարագաներ, որոնք վերամշակում ենք, արտահանում ենք, որովհետև Եվրոպան այս պահին չի թողում սա։ Ավարտեմ, ուշադիր լսում եի ես քեզ, Հայաստանից հումք հիմնականում շատ փոքր քանակի այդ ադամանդի հետ կապված, իսկ փոխարենը Ռուսաստանի հետ ահա որ մեծ է սննդամթերքային մյուս բոլոր գրեթե բոլոր ոլորտներում։ Եղբայր, Եվրոպան ինքա ստանդարտներ ա մեր առաջ դնելու, հլա հարց է լինելու մեր ապրանքը մրցունակ է լինելու այնտեղ, թե չէ։ Մենք խոսում ենք տեսականից, մենք իրար դուշման չենք եկել այսօր։ Դու ինչ ասես, ես հակառակվում եմ, ես հիմա որպես տնտեսագետ բացատրում եմ, Դանել ջան, այն պայմանները, որ դնում ա Եվրոմիությունը այդ խորը եւ համապարփակը սննդամթերքի ստանդարտների վրա եւ մնացած ապրանքատեսակների, մենք առաջիկա կարող 10 տարում չհավակնենք։ Ու մեզ ասի, գիտեք ինչ կա, եկեք գրանտ տան, դուք վերամշակեք, զարգացեք մյուսը մյուսը, զարգացեք որակը։ Ախար, ու նույնիսկ 1000 ներողություն սա էլ ասեմ, ու նույնիսկ եթե սա էլ չլիներ, վերապահումով մոտենամ, տնտեսական մի հատ հոյակա պայմաններ լիներ, ռազմաքաղաքական իրադրությունից մաքսային միության հետ է, ախր ես չեմ հասկանում, դու ինչ որ ճիշտ բան ես ասում, ունենք երկու սուբյեկտ, դու կապում ես ես տրամաբանական կապիք երկու սուբյեկտ մաքսային միություն, ու թեմ խնդրում եմ ինձ բացատրել, չէ, բուտի տպավորություն չես թողում անկեղծ ասած, բայց բացատրի կապը ո՞րն է, ասում եմ կապը այնա, որ եթե ես քեզ ասեմ կապը ո՞րն է, կապը այնա, որ եթե դու գիտես կապը, հա, ինձ հարցում ես իմանաս, ես գիտեմ թե չէ։ Ես ուզում եք օտեսակ դիտի իմանալ։ Հա, հիմա կասեմ։ Կապը նա, որ եթե դու Ռուսաստանի հետ քաղաքական համագործակցություն ես անում կամ ռազմական համագործակցություն, ընդորում չգիտես թե ինչի է ռազմական համագործակցությունը արտահայտման նրանով, որ Ռուսաստանը 4 միլիարդի զենքա ծախում քո ուրեմն պոտենցիալ ճշնամուն, այդում հարցակողական զենք, դրա վրա փորձենք աչք փակել, որ չէ՞ այդ տանկերը մեր վրա վկանցնեն, բայց մեկա, մենք փորձենք դրա վրա աչք փակել, իհարկե չեն կարող իրենց տանկերին վրա վկանցնել։ Բայց այնուամենայնիվ այդ արտահայտման նրանով, որ Ռուսաստանը քո ռազմական դաշնակից նա, Ռուսաստանը քեզ ասում է, ուրեմն սենց, դու գալիս ես մոտ մաքսային միություն, թե չէ վատ կլինի։ Այդ մենակը տենց կարա կապ, ուրիշ ոչ մի ձև չի կարա կապ։ Պետությունների միջև, պետությունները այնպիսի հետաքրքիր սուբյեկտներ են, իրենց միջև փոխհարաբերությունները չի լինում մարդկային արժի համակարգի ձևով, գոյություն ունեն շահեր։ Ռուսաստանը Հայաստանի կապույտ կամ կանաչ կամ լավագույն դեպքում խարճաշ ոչի աշկերի համար չի անվտանգության երաշխավորականն է, Ռուսաստանը որպես հաստատող ռազմական բազա շահեր, եղբայր, բայց մենք ընդհանուրի մի աշխարհի գլոբալ ընդհանուրի մի մասն ենք, մենք պետք է հարմարվենք, ոչ թե թելադրենք մեր գերտերություններին։ Ինչ վերաբերվում է մի բան ասեցիր, արի չհաստենք, էլի Իվարդյան, Ադրբեջանի հետ կապված բան ասեցիր, ավարտեմ, կշարունակես, չէ, չավարտեցի խոսքը, դու ես ուշադիր կլսեմ, ասեցիր սմերչերի հետ կապված է, 4 միլիարդ դոլար հետ կապված սմերչերի T90S եւ այլն, եւ այլն, նախ շատերի հլա հայտնի չի Հայաստանը ինչ զենքերը ձեռք բերել, քանզի Հայաստանը չի հրապարակում շատ հաճախ ռազմավարությունից ելնելով, բայց կոնկրետ այս օրինակի հետ կապված, Դանել ջան, տես, մեր մոտ կա ինչ որ կոմպլեքս, հենց Ռուսաստանը Ադրբեջանին ինչ որ բան անում, որպես գործընկերային ինչ որ հարաբերությունների մեջ չի մտնում, նորմալ է երկրներ, մենք խանդում ենք, այսինքն դու երբևէ մտածել ես հարց տվել ես ինչու Եվրոպան, երբևէ ասել ես ինչու մեզ Բրիտանիան աջակցում է լոբինգ է իրականացնում Ադրբեջան, ավարտում ենք, թե վտանգ են, եթե ինչ որ մեկը հիշում է Ռուսաստանը ռազմավարաշնակիցն է, ես իր վրա կծիծաղամ, բայց ինչու՞ նա հարցը, ոչ մեկ չի ասում որ մեզ Բրիտանիան մեր ռազմական դաշնակիցն է, իսկ Ռուսաստանի վերաբերել ասում են, ես դա չեմ հասկանում, Ռուսաստանին ձեռք հա տալիս, շատ ուժեղա ձեռք տալիս, որտեվ աշխարհի շատ քիչ երկրներում են իր բազաները մնացել, որ Գյումրիում տեղակայված 100-200 ռազմաբազան ընդեղ մնական է։ Մեզ ձեր չի տալի, որ Գյումրիում իր ռազմաբազան տեղակայված մնա։ Հիմա մեզ ինչքանով է ձեր տալիս, դրա մասին էլ ամենակարևորը դա է, խոսենք, բայց իրանց դա ձեռա տալիս, ինչու պետքա դրա դիմաց մենք մտնենք մաքսային միություն, որտեվ դա դրա դիմաց է, դրա դիմաց մտնենք մաքսային միություն, այդ բազայի թիկունք ապահովենք, չգիտեմ ես օբյեկտը տանկ իրանց են, օբյեկտը տանկ իրանց ատոմականը տալիս ենք, չգիտեմ արմենթելը տվեցինք, էս տվեցինք, այն տվեցինք, չուն պարզվում է ռուսական է, ես զարմանում եմ ոնց որ Հայաստանի պետական լեզուն չեմ փոխում, ասենք ռուսերենի, դրամը չեմ փոխում ռուբլու, որովհետև մի պայծառով դա էլ դա բավական կարճ ու հնարավոր լիբերալիստական մի բան ասեմ, ենթադրենք Դանել ջան, պայմանականորեն ունենք իրավիճակ, ես քո ասածների հետ համաձայն եմ, ենթադրենք, ճանաչ համաձայն չեմ,
Եղբայր, դու ամբիցիաները բավարարված կզգաս, ասենք, այո, Ռուսաստանը ճնշում է գործադրել Հայաստանի վրա, եւ ասենք Ռուսաստան հերացիր այստեղից, մենք մտնում ենք խորը եւ համապարփակ ինչ-որ անհասկանալի տնտեսական համագործակցության գոտի, որը հայտնիչի ռազմական առումով երկու տարի հետո ինչ հետևանքներ կունենա Հայաստանի վրա։ Այդ արկածախնդրությունը դու պատրաստ ես գնալ, եղբայր։ Խնդրում եմ պատասխանի, կամ Facebook-ի քրկին լրի ոնց որ խառնում ես սա։ Ես հասկանում եմ, որ քո աստեղ այն ժամ այդ բարի հետ է կապված ու քեզ շատ հետ են ճանաչում, բայց խնդրում եմ այդ դարձվածները ինձ մեջբեր։ Լավ, անցնենք հաջորդ հարցին, եթե դեմ չեք ներողություն, Գրիգորյան Վարդան ասում է, հետաքրքիր է ինչպես է Կոնստանտին Զայկինի հերոսը քանի տիրոջ ծառայեն կամենում լինել մեր օրյա այս իշխանավորները, ելում գրպանները դատարկեն, ել որ բակնվիրեն իրենց վավաշոտ հոգիներին, որ կարողանան գոնե գնահատեն անկախության, ազատություն, ինքնիշխանություն գաղափարները, թե ազգովի հիմա էլ պետք է երկել սովորենք Բոժը Խրանիցարը։ Սա հարցեր է։ Ես Բոժը Խրանիցարյան արդեն սովորել եմ։ Անցնենք հարցին, եթե պատասխան չկա, սա ակնարկեր։ Գայանե Մարդանյան, ուղղված է Դանիել Լիոնիսյան, Հայաստանի պաշտպանը Ռուսաստանն է ու հերիք է բողոքի ակցիաներ անեք, որ պատերազմը սկսվի, Դանիել ջան, դու ես գնալու կռվես, Հայաստանը Եվրոպայի բանը կամ Եվրոպան ինչով է օգնել այսքան ժամանակ մեզ, որ կպել եք Եվրոպայի պոչից։ Այս հարցն է, ես սպասում, տեսեք ժորդ, անգամ չգիտեմ, որ մի օրինակ կբերեմ, սկսենք Սիրիայից։ Այսքան օր արդեն ակնհայտ է, որ Ամերիկան, Ֆրանսիան ռմբակոծելու են Սիրիային։ Իդեպ ներողություն, միակներ գրեթե բոլոր տաքսու վարորդները միմյանց շնորհավորում են, ասում են, որ վերջ պատերազմ չի լինի, ինչու ենք մեկը մյուսի հետ կապում ու անընդհատ։ Ուրեմն որ տաքսու վարորդների մասին ներողություն։ Հայաստան։ Հայաստան։ Ուրեմն տեսեք ինչու նա խնդիրը։ Օրինակ Սիրիան, հա։ Հիմա Սիրիային ռմբակոծելու են, դա արդեն երևի թե ակնհայտ է։ Ռուսաստանը Սիրիայի ռազմական դաշնակիցն է, ամենահավատարիմ ռազմական դաշնակիցն է մերձավորաբերքում, հա, ըստ էության։ Բայց Ռուսաստանը օրեր առաջ հայտարարեց, որ դադարեցնում է ռազմական մատակարարումները Սիրիային, երբ Սիրիան ռմբակոծման եզրին է, շատ հավատարիմ դաշնակից է։ Յուգոսլավիան երբ որ ռմբակոծում էին, հա, իհարկե Ելցինը հիստերիա էր բարձացրել, Ելցինը, չգիտեմ, Կլինտոնին խնդրում էր չռմբակոծել եւ այլն եւ այլն, բայց համարյա ոչինչ չարեց, որ դա տեղի չունենա։ Ամենակուլմինացիոնը դա իհարկե 77 թվին տեղի ունեցավ, երբ որ Աֆրիկայում Սովետական Միության ամենահավատարիմ դաշնակիցներից մեկը Սոմալին, Էթիոպիայի հետ պատերազմ արդեն պիտի սկսվեր, եւ Էթիոպիայից պատվիրակություն եկավ Մոսկվա, չգիտեմ Բրեժնևին ինչ համոզեցին, բայց Բրեժնևը 24 ժամում կուրս փոխեց, եւ Սոմալից բոլոր ռազմական, ուրեմն, կոնսուլտանտները 24 ժամվա ընթացքում տեղափոխվեցին Էթիոպիա ու սկսեցին Էթիոպական բանակին օգնել Սոմալի դեմ պատերազմել։ Հիմա այդ է դաշնակից, կամ 1800 կոնկրետ հարցին առանց հարց ես ավարտում 1800 Եթե հիշողությունս չի դավաճան, 78 թվականին, հա, ռուս-թուրքական պատերազմը, որ ավարտվեց, ինչ տեղի ունեցավ։ Նաև արևմտյան Հայաստանում ապրող հայերի օգնությամբ ռուսական բանակը վերցրեց արևմտյան Հայաստանի զգալի մասը, հետո փոխարինեց այդ տարածքը ուրիշ տարածքների հետ, իր շահերից ելնելով, բայց իր շահերից ելնելով մեզ գցեց։ Վերադարձան այդ տարածքներ Թուրքիերը, ասցին, այ դուք եք մեր ճշնամուն։ Այդ գցելը քաղաքական կատեգորիա չի, պետությունների հակամարտությունի չէ։ Հա, լավ, մեր Բրիտանիայի ճնշումները, Ֆրանսիայի ճնշումները, նա օգտատերը հարցում է, Հայաստանը Եվրոպայի բանը դանի օգնել էին, իրանք մեր օգնությամբ Թուրքիերի հետ պատերազմում էին, հետո մեզ թողեցին ու գնացին։ Ու հետո տեղի ունեցավ։ Միևնույն ժամանակ կարելի է վերել հակառակ բազմաթիվ հակառակ օրինակները, չի կարելի այդ աշխարհակաղակական շահերի ձելներով։ Ռուսաստանը մեր հո կապույտ աշկերի համար պարզապես ուղակի չէր գրավելու նվիրեր, միգուցե ինչ որ ուրիշ փոխանակումներ արել, շահերա ունեցել, իր քաղաքական ուրիշ մեջ է, ուրիշ շահերա ունեցել, բայց այդ իր ուրիշ շահերի սպասարկման արդյունքում։ Եթե դուք ասում եք 100%-անոց ռազմավարական գործընկեր, ես քեզ հետ համաձայնեմ, որ աշխարհում տենց ոչ մի երկիր չկա, թող լինենք գերտերություն, բոլորից ուժեղ լինենք։ Դե հիմա պաշտում նա փաստ որ Ռուսաստանը դաշնակցի։ Հնարավոր ամենամեծ գործակցով գործնականում, որ տեսնենք Ռուսաստանը ռազմավարական գործընկեր, որը 100%-անոց չի։ Որ մի հատ հիշի, որ մի անգամ Ռուսաստանը մեր համար պատերազմականների, երբ որ Ղարաբաղի հետ պատերազմ էր գնում, Ղարաբաղի ուրիշ, ես վստահ եմ, Ղարաբաղում
մեր ջոկատների սովետական ներքին զորքերի ոնց որ իհարկե չենք ընդհատում արի այդ գեղեցիկ ավանդույթը չէ ուրիշ բան է ես ասում ինձ թվում է դու կամ երևի Գարեգին Նժդեհն էր հա Թուրքիայում դեմ արի ես ավարտեմ դու անակնկալի կգաս թե ես ինչ եմ ասելու այն ժամանակ երբ որ թուրքական մի քանի դիվիզիաներ արևելյան Թուրքիայում կանգնած կազմ պատրաստ սպասում էին մտնել Հայաստան որ մի շաբաթ ու ինչ մի քանի օրում կարողա քարը քար ինչ թողեին ռուսական ինքնաթիռները մի քանի օր սահմանի վրա սավառնեցին ու մի քանի կոշտ հայտարարություն են չէի բան հայտնի չի ռուսական ճշտել կարող ենք հանրության առաջ հայտարարելան եմ ալա բայց ինքնաթիռները վերաբերում ես կարող ապացուցել որ այդ բան եղել է դա ինչ որ թաքուն ինֆորմացիա չի ես կրկնում եմ մի դեպք երբ ռուսաստանը հայաստանի համար որևիցե մեկի հետ թուրքմենչայ պայմանագրից ի վեր Որևիցե մեկի հետ Հայաստանի համար գոնե մի կրակոց փոխանակացվի։ Շատ հետաքրքիր է Թուրքմենչայի պայմանագրի վերը, բայց արի հարցին մյուս կողմից նայեմ։ Չէ, ես խնդրում եմ։ Այսօր Դարաշրջանը փոխվել է խաղի կանոնները։ Ես խնդրում եմ 1820 թվականից հետո մի դեպք հիշի, երբ Ռուսաստանը մեր համար ինչ-որ մեկի հետ կրակոցա փոխանակել։ Շնորհակալություն, հասկացա։ Չի հիմա խաղի կանոնները փոխվել է, դու օրինակ ուզում ես Ռուսաստանը մեր դեմ է պատրաստվում։ Դարաշրջանը չէ ռուսական զորքեր։ Բանջա քեզ հետաքրքիր է ոնց են պատասխանել։ Դա ասում ես նոյեմբերի վերջին ռուսական տարածքում ասում պատասխանես, թե ասում ես ուղղակի ասաս։ Լավ, լսենք տանի պատասխանը, ասում ես։ Այս խաղի կանոնները փոխվել է, այսօր դու ոչ թե ինձանից պետք է պահանջես մի դեպք Ռուսաստանը գետ մեկ փամփուշտ է փոխանալ նվիրաբերել կամ Հայաստանի համար այլ դու պետք է հաշվի առնես որ բավական երկար ժամանակ Հայաստանի անվտանգությունը պահպանելու գործում իր ավանդն է ունեցել Ռուսաստանը դա հստակ է ամրագրված է ու ռազմական մասնագետների հետ հստակապետն է երկնքից իջել դա ասել լավ անցնենք առաջ հստակապետը դա չի ասել ռազմական փորձագետների հետ կարող ես զրուցել անցնենք առաջ շնորհակալ եմ հարգելինես Հարկ Դերզյան ասում է Դանիել Յունիսյան գախնիկ չէ որ իշխանության ամենամոլի քննադատների մեջ մեծ թիվ են կազմում այն մարդիկ ովքեր Ժառանգությանը եւ Ռաֆի Հովանեսյանին համարում են արևմուտքի կողմից կառավարվող ոչ ինքնուրույն ուժ ինչ է կարծում Ռաֆի Հովանեսյանը եւ իր ղեկավարած կառույցը այս հարցի շուրջ կարող է adekvat կարծիք հայտնել, որը չի լինի արևմուտքին հաջողացող ու չի բխի արևմտյան քաղաքական պատվիրատուների շահերից։ Հիմա տեսեք, ես չգիտեմ ինչ ասել է կոնկրետ արևմտյան պատվիրատուների շահեր։ Հա, ես իհարկե չեմ ուզում պատասխանեմ որովիցե կուսակցության անունից, այդ թվում չեմ ուզում պատասխանեմ Ռաֆի Հովանեսյանի անունից։ Ես կարող եմ պատասխանել որպես ժառանգություն կուսակցության անդամ, որ կարծում եմ ժառանգություն կուսակցության արձագանքը միարժեք է, հա, ի տարբերություն այն կուսակցությունների, որոնք հայտարարեցին շատ անակնկալ ձևի, որ դա օքեյ է։ Հա, օրինակ դաշնակցության արձագանքը իմ համար բացարձակապես անդունել էր, ժառանգության արձագանքը իմ համար շատ ավելի հոգեհարազատ էր։ Հիմա տեսեք ինչումն է հարցը, որ ասում եք այնպես արձագանքել, որ դա չէ Երևա որպես, չգիտեմ, հաճոյախոսություն ամերիկացիներին օրինակի համար։ Նախ ասեմ, որ ես ընդհանրապես այս խաղում ներգրաված ամերիկացիներին չեմ տեսնում, ամերիկացիները այդտեղ ընդհանրապես կապ չունեն։ Հա, դա մեր Եվրոպայի եւ Ռուսաստանի հարաբերությունների հարցն է։ Որտեղ մարդիկ հաճախ Եվրոպա ասում են, Ամերիկա հասկանում են, հա, դա Սարուձոր հերոին իրարից։ Այդ մի կողմից եւ Իրանց, ինչպես օվկիանոսը նույնիսկ իրարից հեռու։ Հա, Սարձորը օվկիանոս հեռու են իրարից։ Այդ մի կողմից, մյուս կողմից հիմա ինչպիսի արձագանքել դու ցանկացած երևույթի տաս, միշտ այդ արձագանքը կարելի է ներկայացնել որպես որևիցե մեկի պատվեր։ Հիմա դու ասես, որ Մաքսային միությունը լավ է, անկախ նրանից դու դա ասել ես քո կամքով թե պատվիրատուի կամքով, քեզ կասեն, «Ա դա քեզ կարող են ասել, որ դու ռուսական շպիոն ես»։ Դու ասես Մաքսային միությունը վատ է, քեզ կարող են ասել, «Ա դու ի՞նչ գիտեմ, ցերերու շպիոն ես»։ Այդ լավ, անցնենք առաջ, հա, Արև Սարոյան ասում է, «Տղաներ, ձեր կարծիքով ինչպիսին կլինեն մեր երկրի հետագա քայլերը եվրոպական ընտանիքի հետ տնտեսական մերձեցման process-ների շրջանակներում»։ Վերջին օրերի եվրոպացի տարբեր պաշտոնյաների հայտարարություններից հետո մենք հասկացանք, որ Մաքսային միության լիիրավ անդամ դառնալու դեպքում այո, կիսով չափ կարող են կրճատվել մեր համագործակցային process-ները,
նամանավանդ խորը եւ համապարփակի հետ կապված, սակայն նրա ամբողջովին մենք չայրեցինք կամուրջները, հայտարարությունը հասկացանք, ես կարծում եմ, որ եվրոպական ընտանիքի հետ ինտեգրման պրոցեսները կշարունակվեն այնքանով, որքանով չեն հակասում մեր ազգային ու պետական շահերին, կարծում եմ նորմալ է, գիտեք ոնց, ոչ թե նրա համար, որ ես հիմա այս դիրքից եմ խոսում, անկեղծ որ ասեմ, ես չեմ տեսնում այդ գործարարների ցույցերը, ովքեր վաղը ուզում էին ներդրումներ անեն Եվրոպայում ու այդ խնդիրը մենք ունենք ու մեզ կորուստ ունեցանք, չնայած միևնույն ժամանակ կրկնում եմ, որ ինքս ես կուզենայի մենք հնարավոր շատ բարիքներ գաղենք երկու կողմից, այսինքն չեմ քննադատում Եվրոմիությանը, կարծում եմ նորմալ է կշարունակվի կիսով չափ, որքանով որ մաքսային միության հետ համագործակցությունը չի վնասի այդ համագործակցությունը։ Լավ, Դանիել, կարճ։ Ի տարբերություն Ռուսաստանի, մաքս Եվրոպան շատ ավելի adekvat իմ կարծիքով, որովհետև երբ Ռուսաստանը ինչ-որ բան դուրս չի գալիս, ինքը շատ կոպիտ է, առավելովս Պուտինի ղեկավարած Ռուսաստանն է, հա։ Երբ Իրան դուրս չի գալիս Վրաստանը, ասում են, «Всё, վրացական գինին չգիտեմ, իր ստանդարտներով մեզ չի համապատասխանում, всё, давай до свидания, վրացական գինել Ռուսաստան չգիտեմ քան տարի չի մտնում»։ Երբ Ուկրաինայում Ուկրաինայի պրեզիդենտը հայտարարում է, որ իրանք ռեֆերենդումով են որոշելու, մտնում են մաքսային միություն, թե գնալու են դեպի Եվրոպա, ընդվորում ակնհայտավոր ժողովրդը քվեարկելու է դեպի Եվրոպա ուղղության համար, միջալ շատ ցավալի է, որ Հայաստանը ոչ մի ռեֆերենդում մասին չի խոսում, հա, երևի իշխանությունները չեն լսել տենց երևույթի մասին, որ կարելի է ռեֆերենդում անել ու վերջը ժողովրդի կարծիք արցեն։ Հա, բայց վերադառնալով հարկի ժամանակ այդ կարծիքը կոմոդ հարցը չէր առաջացել, հա, մի վարկյան ես ավարտեմ։ Ուրեմն Ռուսաստանը հայտարարեց, որ Ռոշեն կոնֆետներում չգիտեմ ինչ թունավոր բան հայտնում։ Ընդ որում մեր մարմիններն էլ ստուգեցին, Եվրոպայի մարմիններն էլ ստուգեցին, տեսավ որ չէ, Ռոշենում ամեն ինչ օքեյ է, բայց փաստում ունեմ մեր փաստ, որ Ուկրաինայի գլխին տվեցին, այսինքն Ռուսաստանը դա դուբինկայով աշխատող մի մարմին է։ Հա, Facebook-ում մի հատ շատ լավ նկար կար, ուրեմն Սերժ Սարգսյանը Եվրոպացի ինչ-որ պաշտոնյա հետ էր բարևում ու տակը կոմենտ էր գրած. «Բարև ձեզ, դուք շատ բարի եք, բայց քանի որ դուք իմ հետ դուբինկայով չեք խոսում, ես կգնամ Պուտինի մոտ»։ Այդ Դանիել ջան, եթե մի քիչ շարունակենք, դու կարող ես երազները պատմես ու քո Facebook-յան անհակարդակ կոմենտները պեչի։ Անցնում ենք առաջ, շնորհակալ ենք Ասլան Թովմասյան, Տարոն Պարսամյանին է հարցում։ Եթե ՀՀԿ-ն այնքան է տարված իշխանություն պահելու հարցերով, որ իր ողջ ժամանակը ծախսում են դիմադիր ուժերին փոշիացնելու վրա եւ փաստացի մեր ողբերգական քաղաքական դաշտում հաճախ բեմադրում է թատրոններ, իրիսկ ջրաղացին ջուր լցնող շոումենների, այստեղ անունները նշված, որոնք թույլ տվեք չկարդամ, արդյոք չէ կարծում, որ այս ընթացքում տուժում է պետական կառավարման գործընթացը եւ արտաքին քաղաքականությունը, մասնավորապես վերջին դեպքերը։ Շնորհակալություն։ Ուրեմն նախ ասեմ, որ ցանկացած երկրում դա բնական process է, երբ որ իշխանություն հանդիսացող քաղաքական ուժը, այն է կազմակերպական իրավական զարգացումը, պետք է դիմադիր ակտիվիստերին ծեծում։ Դանիել ջան, ես գիտեմ, որ դու էքստրասենսական հատկություններ ունես, բայց իմ մտքերը մի կարդա էլ, ես շատ լավ կարողանում եմ արդեն։ Այսինքն դա իրոք կոմիտեն է։ Լավ։ Մի փորձի իր կարդալ մտքեր։ Ես գիտեմ, որ դու պրոֆեսիոնալ պրովոկատոր ես, ցավտանեմ, որ արի։ Ես էլ պրոֆեսիոնալ պրովոկատոր։ Ես որ ունեմ ակտիվիստ անկերներ, դու ինձ ասում ես ակտիվիստ, ես որ ծեծը համարում եմ բարբարոսություն, ինձ տես բան ես մեղադրում, առնվազն պրովոկացիա։ Դե իման դիմադիր ակտիվիստներին ծեծում։ Ո՞նց ծեծում։ Ճոստում մարդկանց ովքեր ծեծում են, ես քո այդ պայքարը ոստիկանությունը ինձ կանանավորի։ Ես չարաչորի փաց հավ եմ գերել, եթե փաց հավին էլ ակնհայտ, որ արդեն վաղուց մարդել։ Ես ասում եմ, դու գնում ես քեզ ակնհայտ ինչ-որ փաստա։ Այսօր ակտիվիստների մեծ մասը ինձ ավելի յուրային չի համարում, քան արտասահմանցի ինչ-որ մարդկանց։ Արի, չխառնենք իրար հետ ու հարցը ստանամ հանգիստ պատասխանը։ Հա, նորմալ process է, երբ որ մեր քաղաքական որոշակի process-ներ են տեղի ունենում եւ իշխանությունը, իշխանական կուսակցությունը ոչ մի պատասխանատվություն պետք է չկրի ընդդիմության անհաջողությունների մասին։ Սակայն պետական կառավարման տեսանկյունից ես գտնում եմ, որ պետական կառավարման մարմինները անկախ միանից կլինեն կոալիցիայի անդամ, իշխանության կոնկրետ գլխավոր կուսակցության անդամ, թե անկուսակցականներ, նրանք պարտավոր են մտածել երկրում կայուն եւ ուժեղ ընդդիմություն ունենալու մասին։ Ես ինքս ներկայացնում կուսակցություն, սակայն չեմ բարթույթավորվում, իմ կարծիքը հանգիստ կարող եմ ասել, այո, ես քննադատում եմ իշխանություններին այն պարագայում, երբ իշխանությունները իմ կարծիքով ավելի շատ քայլեր պետք է ձեռնարկեն պետական կառավարման ոլորտում ներգրաված իշխանությունները, ոչ միայն միայն կուսակցական, որպեսզի զարգանա դիմադիր բևեռը։ Ինձ համար արդար պայքարող ընդդիմադիրը ավելի յուրային է, քան պատահապաշտ իշխանականը։
Մի քանի տարբերակ։ Այսինքն տոն չտալ եւ հնարավորություն չտալ նման արկածախնդրի մարդկանց, որոնց անունները չկարդացեք, ճիշտ ասած ես չգիտեմ ինչ անուններ ա գրել, բայց գիտեմ որ կան տենց մարդիկ, տոր չտալ դրան եւ ավելի մեծ ուժ գտնել եւ պայքարել ավելի դժվար ճանապարհով, որպեսզի ունենան կայուն ընդդիմություն։ Ժողովուրդ իմ համար մեծ ցավ ա, երբ որ այնքան են ռոպագանդում, որ ընդդիմադիր երիտասարդ ու իշխանական երիտասարդ իրար ճշնամի են համարում։ Ոչ, թող ոչ ոք իմ տեղը չորոշի, որ օրինակ լևոնականների մեջ ես ընկերներ չեմ ունենա։ Ես ունենալու եմ։ Չպիտակավորենք այս, հա։ Լավ, Վարդան Ջանգոզյան, հարգելի բանախոսներ, ինչ եք կարծում աշխարհ քաղաքական այս պայթունավտանգ իրավիճակում ռազմավարական գործընկեր Ռուսաստանի հետ հարաբերությունների վատ տարածումը ինչ հետևանքներ կարող է բերել։ Եկեք ասենք, կարծում եմ ես մասին շատ եք խոսում։ Ես չեմ համարում, որ հիմա աշխարհ քաղաքական իրավիճակը ավելի պայթունավտանգ է, քան ենթադրենք սրանից 15 տարի առաջ։ Ես այդ տեսակետը չեմ կիսում։ Թեև հա Իսրայելը Իրանի հետ ոչ ժամանակաշրջանում տարբեր երկրներ իրար հետ իրար չեն սպառնացել կամ իրար հետ պատերազմից 5 րոպե առաջ չեն եղել։ Հիմա շատ ավելի խաղաղ ժամանակաշրջան է, որովհետև հիմա ամբողջ Եվրոպան, ամբողջ համաշխարհային պատմության մեջ առաջի ժամանակաշրջանն է, երբ որ Եվրոպայում պատերազմի հոտ չկա։ Սրան ջան, մեր ձավալ արավելքում երբանից ավելի վերջին 20 տարիների ընթացքում մերձավոր արևելքում միշտ խաղաղ է այսօր մերձավոր արևելքում, շատ ավելի խաղաղ քան 50 տարի առաջ։ Նու լավ, այս թեման 50 տարի առաջ Իսրայելն ու Արաբաստանը մարանք է հարցերում խոսացել։ Ես ուրիշ կարող եմ զիջել հարցին պատասխանը։ Չէ, շնորհակալ եմ, որովհետև իսկապես այս հարցին հարգելի Վարդան Ջանգոզյան, հաղորդման սկզբից մինչև հիմա այս հարցին էինք պատասխանում, Արմեն Մխեյան Տարոն Պարսամյանին է հարցնում, ինչպես է ստացվում, որ ՀՀԿ կուսակցության ԱԺ խմբակցության նախագահ Գալուս Սահակյանը հայտարարում է այլ բան, իսկ Սերժ Սարգսյանը անում ուղի հակառակը, եւ մյուս հարցը. չես կարծում, որ այդ մաքսային մուտք գործելը խախտում է հավասարակշռությունը արևմուտքի եւ արևելքի միջեւ։ Մենք գիտենք, որ դեռ պատմական ժամանակներից այն բալանսի խախտումը շատ թանկ է նստել Հայաստանի համար, ընդհանուր մինչև պետականության կորստով։ Շնորհակալ եմ ուշադրության ու հարցի համար, իմ վաղեմի բարեկամներից մեկի Արմենի հարցի համար, որը բավական տարբեր քաղաքական հայացքներ ունենք։ Ճիշտն ասած, կարծում եմ ճիշտ կաներ Արմենը իր հարցադրման մեջ կոնկրետացնել, թե Գալուս Սահակյանի որ արտահայտության եւ Սերժ Սարգսյանի որ քայլերի մասին է խոսքը գնում։ Ճիշտ է, ես ենթադրում եմ, սակայն կոռեկտությունը չկորցնելու համար խոստանում եմ, եթե ինքը կոնկրետ ներկայացնի, կարող եմ կոնկրետ պատասխանել օնլայն տարբերակով։ Ինչ պատ ինչ վերաբերում է երկրորդ հարցին, ես ուզում եմ ավարտեմ, ասած, ես չի թեման փոխում եմ, հեսա ավարտեմ, ասես ես կպատասխանեմ այդ հարցին։ Ինչ հետ ինչ վերաբերվում է մաքսայինի, հա, հետ կապված, ինչ որ ասես, չէ, չեմ կարծում, որովհետև ես գտնում եմ, բազմիցս այսօր այստեղ նշեցի, որ տնտեսական, մշակութային եւ այլ համագործակցային process-ները պրոյեկտվում են առաջին հերթին ռազմաքաղաքական process-ներից, որովհետև կենսական նշանակություն ունեն դրանք։ Հարգելի Արմեն, ուզում եմ հարցնամ, իսկ երբ է եղել բալանս արևմուտքի եւ արևելքի միջեւ մեր հետ ռազմական համագործակցության ընթացքում։ Այս կոնստեկտը պետականության կորստի խնդիր չկա փաստորեն, հարցի վերջը դա էր։ Ես հատկապես չեմ ասել վերջի հատվածը։ Բնականաբար ասում եմ, որ մենք գիտենք, որ դեռ շատ պատմական ժամանակներից այդ բալանսի խախտումը շատ թանկ է նստել Հայաստանի համար, ընդհանուր մինչև պետականության կորստով։ Այսօր կա։ Ես պարզապես անհամեմատելի եմ համարում ինքս տեղյակ լինելով պատմության այն process-ներին եւ որոշակի գերտերություններ Հայաստանը այդպես բալանսավորումից խախտելու միջոցով, ասենք թե տարբեր պայմանագրերի միջոցով, ի վերջո պետականության կորստի եմ բերել, չեմ կարծում, որ հիմա սարեր ձորերով հերավորությունը այլ է խնդրի, մենք չենք գտնվում այդ process-ի մեջ, սա պարզապես կամ վառ երևակայության արդյունք է, կամ էլ քիչ ինֆորմացվածության։ Եթե ռազմական համագործակցություն եմ բերում, իմ համար անհասկանալի պատճառ այդ վանկային կապով պիտի բերի տնտեսական համագործակցության, մշակութային կապերը հայ եւ ռուս ազգերի միջև կան, այդ երևի միակնային չէ, ես համաձայն եմ, որ պետք է լինի։ Դրանից արծանցյալ գալիս է մի շատ պարզ հարց. Բանկախությունը ինչ ենք անում։ Անկախությունը դեպքում ինչներ է պետք։ Եթե մենք պետք է բոլոր, եթե մենք պետք է բոլոր ոլորտներում Ռուսաստանի հետ համագործակցենք, մեր ինչին է պետք անկախությունը։ Դանել դառնանք Ռուսաստանի մարզ, իմանանք, որ մենք Ռուսաստանի մարզ ենք, գալու որ մենք Ռուսաստանի մարզ ենք, ոչ մեկ չի կարող ոտ դնել այս երկրի վրա, որովհետև չգիտեմ այնտեղ ինչ որտեղ ատոմային հրթիռներ կան, որոնք միգուցե դեռ աշխատում են, բայց իմանանք, որ մեր մոտ կոռուպցիան են մակարդակիա, որ մի մարզից մյուս մարզ տեղափոխվելու համար սահմանային պատրուլներին պետք է կաշառք տալ։ Իմանանք, որ
մեր մոտ ատկատները հասնելու են ռեկորդային քանակի, իմանանք, որ մեր մոտ մարդու իրավունքները ոտնահարվելու են, որ երկրի պրեզիդենտը նստելու է ցմահ, եւ այլն եւ այլն, անկախության ինչներս է պետք անկախություն։ Ես մենակ էլ չեմ, այսինքն մնացած ամեն ինչ հասկանալա, թե անկախությունը ինչ ենք անում, այդ ես չեմ հասկանում։ Ես կարելի է Եթե կարելի է։ Ահա, դուք ասում եք, ռետորական հարց է տալի, թե դու իրոք չես հասկանում այս պարագայում։ Այդ տրավմացիոն սահմանները։ Եղբայր, գիտես ոնց, դու խոսում ես Ռուսաստանի ինչ-որ որոշակի թերությունների մասին, որը ցանկացած երկրներում առկա է։ Գիտես ինչ, արի փոխենք թեմայի ուղղությունը։ Այ ավարտեմ, հենց դրան ջան, ես քեզ ուշադրել եմ ասում եի, դե ինչ կարելի է։ Անթերի թե անթերի պետությունն է, շատ լավ պետությունն է։ Ենթադրենք։ Եղբայր, դու ավարտեմ միքես։ Դու հասկացար ես ինչ եմ ասում, բայց որ ասում։ Հարցը դրան անկախությունը։ Եղբայր, դու արդեն ինչ-որ բան ասել ես, ես ասում եմ, չէ՞ վերջ, խոսում եմ Պարոնին, ահա։ Շատ հաճելի է, որ տենց այդքան շատ, բայց հա։ Նույն հաջողությամբ, ճիշտ ես չեմ ուզում ասնենք այս բևերին, բայց նույն հաջողությամբ Եվրոպայում նորմալ մարդուն ինցեստաֆոբ են ասում։ Դες մարդիկ կան մեծ քանակի։ Կան դες, ես ուզում եմ քեզ ցույց տամ հենց այսօր հանրային լինկեր քեզ ցույց տամ, որ ի՞նչ կարելի Եվրոպայի մասին խոսել, մի ամբողջ Եվրոպայի։ Դրա համար ես ասացի, ինչ որ դրվագ վերցնել Ռուսաստանի թերություններից ու ասել, այն բaragayn որ մենք պատասխանատու չենք Ռուսաստանի, կամ ինչ-որս կան ասում Մաքսային միության անդամ դառնալը, մեզ բարդությունավորումը այլ երկրների հետ տնտեսական համագործակցության հարցում։ Կարո՞ղ է սահմանափակումը կոնկրետ մեր նշած մի ցյունը դաթարում է տեղի դաթարում է լինի աշխարհի ամենահզոր երկիրը, թող ոչ մեկից կախվածություն չունենա ոչ մի տեսակի ֆիզիկ ու ֆիզիկայի մասնագետ ես, չէ՞։ Այո, դու դաթարում ես բարիքները ձգողություն ավելի մեծ ազդեցություն փոխանալու ես շուրջ եմ պատտվում։ Մի վարքյան, խնդրում եմ ձերքերով մի խոսա, ես էլ եմ լավ կարողանում, սիրուն չի լինի։ Ուրեմն մաքսային միության անդամակցությունը վերջ է տալիս քո մաքսային սուվերենությանը։ Վերջ չի տալիս։ Դե գնա Շավարժ Քոչարյանն ասա, որ ինքը սուտասան է, եթե վերջի։ Եղբայր, ես ի՞նչ կանեմ Շավարժ Քոչարյանի մասին։ Որովհետև դա հնարակալ է պատասխանը հնչեց, անցնենք հաջորդին։ Գևոր Քեթանոս Ղազարյան կրկին Տարոն Պարսամյանին է հարցում։ Չես կարծում, որ ՀՀԿ-ի ներսում անգամ չնչին պատկերացում չունեն, թե ինչ է ընտրություն է կատարում Սերժ Սարգսյանը։ Ըստ այդմ կուսակցության ներսում բոլորը կարող են հիմար Երևալ, ես կխնդրեի այսպիսի բարերից խուսափել հասարակության աչքերում, ինչ հատ է Սերժ Սարգսյանը չի կիսում իր պատկերացումները Հայաստանի ապագայի համար կարևորագույն անգամ ստրատեգիական հարցերի շուրջ։ Սա ձեզ, հաջորդը Դանիելին ներուղված։ Շնորհակալություն հարցի ընդերցման համար։ Քանի որ հարցում առկա են ոչ կոռեկտ եւ մեր քննարկման մակարդակին ոչ սազող արտահայտություններ, եւ դուք ինչքան հասկացա որոշ ուղումներ արեցիք, որպեսզի առավել ոչ կոռեկտ չեն, չի ինքս կարդացել եմ նախորդ հարցը, դրա համար մի փոքր ներածական կասեմ, նոր կպատասխանեմ հարգելի Գևորգի հարցին։ Գևորգ ջան, իսկ չես կարծում, որ լրատվական կազմակերպությունը, որում դու աշխատում ես, հաճախ իր պատվիրատուների կողմից քաղաքական պատվերներ ստանալիս որոշումներ է կայացվում այդ պրոցեսի մեջ, որում դու եւ քո նման շատերը այդ կազմակերպությունում հետո տեղյակ չեք լինում, դա մեկ, եւ երկրորդ մասով ոնց էր հարցը, ներողություն, Հայաստանի ապագայի համար կարևորագույն անգամ ստրատեգիական հարց է, հա, հա, նույն ձևով կարող եմ քեզ հարցնել, որ այդ նույն պրոցեսը պրոյեկտելով քո իսկ աշխատած կազմակերպությունում նույն հարցադրմամբ ղեկավար մարմինների եւ ֆինանսավորող ուղակների կողմից կատարված պրոցեսներում ինքդ մասնակցում ես, թե չէ, եւ արդյոք հանրության աչքերի առջ քո ասած բարի դրության հիմար բառները հիշեցնեմ, դրության չես հայտնվում, երբ որ ոչ քո կարծիքը հաշվի առնելու պատվերային քաղաքական բանը տեղի ունենում, եւ ի վերջո եթե դու կարողանաս մեզ ապացուցես, որ դու հանրապետական կուսակցության գործադիր մարմին նիստերի ժամանակ լսող սարքերս տեղադրում կամ փախկված ես լինում ու շատ լավ իմանում ես, որ Սերժ Սարգսյանը չի քննարկում այլ պաշտոնատար անձանց հետ, ես նրանց հարցի դու հետ կքննարկեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ամեն դեպքում փորձենք մեր գործընկերներին չվիրավորել, որովհետև Դանիել հարց դա։ Հարցի մեջ արդեն վիրավորանք ես բառնակում։ Հիմա ես ուղղեցի ուղել։ Ես ճիշտ ասած ոչ Գևորգին չանչում եմ։ Հարցի համար ես ներողություն Գևորգ ջան, խնդրում ենք ամեն դեպքում այդպիսի պիտակներ չգրել հարցը։ Բայց այնուամենայնիվ ֆունդամենտալ տարբերությունը կայանում է նրանում, որ հասկանում ես, մի բան է, որ դա ինչ-որ կազմակերպությունում է տեղ ունենում։ Այո։ Ուրիշ բան է, երբ որ դա անում է երկրի նախագահը, մի մարդ, որը խոսում է երկրի անունից։ Խոսքը երկրի, դու պայմանականորեն ընդունում ես իր ասածների ճշմարտացի լինելը։
դու մի ընդունի որ երկրի նախագահը անում է այն ինչը նա ասել է նա իր կարծիքն է ասում մեջը ոչ կոռեկտ արտահայտվելով ինչ որ կազմակերպության անդամներ մասին որոնք մի քանի 100000 բայց ընդհանուր առմամբ ճիշտ ասում եթե դու բեզակովացի հարցադրումը կանամ քեզ ասեմ լավ անցնենք դանիելին ուղված հարցին շնորհակալ ենք տարոն որքան էլ որ եվրոպական տնտեսական ինտեգրացիոն գործընթացը մեզ համար կարող է պարտադրել քաղաքակիր զարգացման ուղի չես կարծում որ ինչպես ցույց են տալիս ուսումնասիրությունները երկարաժամկետ հաշվով հայաստանը ոչինչ չի շահում Նշվում էր թե լավագույն դեպքում 120 միլիոն եվրոյի աճի մասին, որը մեծ հաշվով չնչին գումար է։ Տեսեք, երկու հարց կա։ Նախ պետք է հասկանալ, որ մաքսային միություն մտնելուց մենք ոչինչ չենք շահում, որտեվ այն երկրները, ովքեր, այսինքն Ղազախստանը, Բելարուսն ու Ռուսաստանը, իրենց հետ մենք հիմա այնուամենայնիվ պայմանավորվածություններ ունենք մաքսային եւ ապրանքաշրջանառությունը մեր միջև, այսինքն մեր երկրներում արտադրված ապրանքները մյուս երկրներում չի հարկվում, նաև այլ երկրների միջից ոչ միայն այդ 4-ին։ Այսինքն մաքսային միություն մտնելուց որևիցե, ընդհանրապես որևիցե դրական տեղաշարժ չի լինելու տնտեսության մեջ, դա պետք է հստակ հասկանալ։ Երկրորդը, այսինքն տեղաշարժը այն է լինելու, որ օրինակ մեքենաների մաքսազերծման գները դառնալու են այնպիսին, ինչպիսին որ Ռուսաստանն են։ Որտեղ ակնհայտում էր տարոն, որ դրական Որովհետև ակնհայտ է, որ Ռուսաստանը նրանք ամեն դեպքում։ Որովհետև ակնհայտ է, որ Ռուսաստանը չի համաձայնեցնելու իր մաքսազերծման գները Հայաստանի հետ, այլ Հայաստանն է համաձայնեցնելու Ռուսաստանի հետ։ Արդյունքում այդ բերելու է նրան, որ եվրոպական ավտոները, որոնք երևի թե ոզնուն էլ ակնհայտ որ ավելի լավն են, քան ռուսականները, դառնալու են թանկ, իսկ ռուսականները մնալու են նույն գնի։ Հա, այ օրինակ այդ մի տարբերություն, որը շատ շոշափելի կլինի։ Ինչ վերաբերվում է Եվրոպայի հետ համագործակցությանը, ես սա տեսնում եմ ոչ թե ավելի շատ մի բան, որից մենք ամենչականորեն տնտեսությունը կզարգանա, ես սա տեսնում եմ որպես որակական առաջընթաց։ Ու բնականաբար սա իհարկե օլիգարխներին դուր չի գա, օլիգարխներին դուր չի գա, որ իրանք էլ չեն կարող, չգիտեմ, պատվալում արաղ արտադրեն եւ այդ արաղը վաճառեն։ Իրանց դուր չի, այսինքն դա կբերի որակական ավելի առաջընթացի, որից իհարկե մենք կօգտվենք։ Որևիցե մի հայի համար թող ինչ-որ մեկը ասի, որ ավելի ձեռք չի տալիս, եթե ստեղ սննդամթերքի որակը համապատասխանի եվրոպական որակի չափանիշներին։ Լավ, շնորհակալ եմ Դանիել, ժամանակը արդեն մոտենում է իր վերջին։ Ես վերջին հարցը կարդամ Արման Թորիսյան ու եզրափակենք հաղորդումը։ Բարև, անկախ Հայաստանի բոլոր իշխանությունները մշտապես օգտագործել են Ղարաբաղի գործոնը արդարացնելու իրենց քայլերը, հաճախ նեղ անձնական։ Չէ՞ կարծում, որ մաքսային միության հարցումը նույնքերպ վավերաց Վարվեցին ներկայիս իշխանությունները, շնորհակալություն։ Կարծում եմ, եթե հարցադրում անողը որևէ այլ հարցի շուրջ փորձեր սուր հարցադրում անել, շատ ավելի ճիշտ կլիներ։ Հենց այս հարցում է, որ մաքսային միություն առավելապես կնպաստի Արցախյան հիմնախնդրի հետ կապված մեր շահերին, եւ ես վստահեցնում եմ ձեզ, քանզի ինքս բավական խորը վերլուծություններ եմ կատարել հենց կոնկրետ այս ուղղվածության հետ կապված, քանի որ ինձ առաջին հերթին այս ընդհանուր process-ներում հետաքրքրում էր այս հարցությունը, կարծում եմ միմիայն կնպաստի կոնկրետ Արցախյան խնդրի հետ կապված, միմիայն կնպաստի, կարծում եմ այլ կարծիք լինել չի կարող։ Ես բացարձակապես չեմ կիսում այդ կարծիքը, որովհետև իմ համար ակնհայտ է մի բան, որ Ռուսաստանին ձեռք է տալիս Ղարաբաղում պատերազմ։ Դեև դա կբերի նավթի գնի բարձրացմանը, Ռուսաստանը նավթի էքսպորտեր է։ Երկու երկրներն էլ, թե Հայաստանը, թե Ադրբեջանը, հենց Ռուսաստանից են զենք առնում։ Երկու երկրներն էլ հենց Ռուսաստանից զենք կառնեն, Ռուսաստանի ռազմական արդյունաբերությունը այժմ իր լավագույն տարիները չի ապրում եւ դրա կարիքը ունի, եւ ամենակարևորը Ռուսաստանի քաղաքական իշխանությունը այս տարածաշրջանում ավելի կամրապնդվի, հա։ Այն պարագայում, երբ օրինակ ես ուղղակի համատություն տանեմ, Ռուսաստանը օրինակ Ադրբեջանին 4 միլիարդ դոլարի զենք է վաճառել, այն պարագայում, երբ Ամերիկայի Սենատը արգելք է դրել Ամերիկանի զերքի վաճառքին Ադրբեջանին։ Այսինքն այստեղ հստակ պետք է հասկանալ, էլի, Ռուսաստանը ինչքան էլ չհայտարարի, որ ինքը մեր ռազմական դաշնակիցն է, ինքը զենքը վաճառում է Ադրբեջանին։ Այն դեպքում, երբ երկրներ, որոնք բացարձակապես մեր ռազմական դաշնակից չեն համարվում, Ադրբեջանին զենք չեն վաճառում։ Լավ, հազար ներողություն շատ կարճ ասեմ, որ Դանել ջան, աշխարհակաղակական բարդ
պրոցեսների մեջ շատ հաճախ լինում են որ զենք վաճառվում է ոչ բացահայտ կերպով ու չի կատարվում հանրային վերամբարձ խոսքերի միջոցով կարծում եմ դա շատ պրիմիտիվ է համարել որ եթե ամերիկայի սենատը հայտարարում է այնուամենայնիվ ամերիկյան սենատի կամքին հակառակ բազմաթիվ լծակներ գիտես մենք քաղաքական գործիչներ չենք ներկայացնում կազմակերպությունը երիտասարդներ ենք արի չկաղապարվենք ինչ որ ստերեոտիպերով այո ես մտածում եմ շատ բացասական բան կարող եմ մտածում որ սենատի հակամքին հակառակ դիտում շատ հաճախ հնարավոր է ամերիկայի միացյալ նահանգները հենց սև շուկայից զենք վաճառի հենց ադրբեջանին կամ որևէ այլ երկրի ինչ է կարծում ես նրանք այնքան բարի մարդիկ են որ մտածում են ամոթ է տենց բաներ անելը Թեկուզ, բայց ամերիկան մեր ռազմական դաշնակիցը չի։ Հարց ամերիկայի մասին չէ։ Լավ, երկու հարցի ավելացել, եթե կարող ենք շատ կարճ պատասխանել, խնդրեմ, եթե ոչ ավարտենք, Դանիել Յուանիսյան ձեզ են ուղել հարցը, Դավիթ Ալեքսանյան ասում է, որ պետությունն է Դանիել այսօր մեզ համար ավելի հասանելի, թե ազատ տեղաշարժի առումով, թե աշխատաշուկայի առումով եւ բիզնես ծրագրերի առումով, Ռուսաստանի Դաշնությունը, թե եվրոպական պետություններ իրենց ամբողջ փաթեթով։ Եվ մեկ հարց, որին ակնկալում եմ իրատեսական պատասխան, դեռ չավարտված պատերազմում հույսներս ու վրա դրեն Եվրոպայի, որոնց նավերը մեր լեռները չեն հասնի, ու ինչպես միշտ գցելու են Ռուսաստանի, ով հանդիսանում է մեր ռազմական դաշնակիցը, որի խաղապահ զորքերն այսօր Հայաստանում են շնորհակալություն։ Նախ զորքերը խաղապահ չեն այլ ռազմական բազա։ Նախ զորքերը խաղապահ չեն այլ ռազմական բազա, շատ մեծ տարբերություն կա խաղապահ զորքերի եւ ռազմական բազայի միջեւ, դրա վերաբերել ես արդեն ասացի, թե ինչքանով է հուսալի Ռուսաստանը որպես ռազմական գործընկեր եւ այլն եւ այլն, դրա մասին մենք խոսեցինք Ինչ վերաբերվում է որ երկիրն է ավելի մոտիկ իմ համար ակնհայտ է որ Եվրոպան եթե անգամ լիներ Եվրոպան աշխարհի մյուս ծայրում որովհետև բիզնես հազար նեղություն դու բիզնես ներդրումների առումով կկատում ես ավելի մոտիկ մի վարկյան ես ավարտեմ ես ինչի դու միտքը ավարտեցիր ուրեմն նախ իմ համար որպես գիտական որովհետև Եվրոպան ի տարբերություն Եվրոպայի հասկանում ի տարբերություն Ռուսաստանի հասկանում է որ գիտությունն է պետք մարդկությանը հա երբ Ռուսաստանում մենք հիմա ականատես ենք լինում թե ինչ են անում այնտեղ գիտությունների ազգային ակադեմիայի գլխին որպես ուրեմն բիզնեսի համար բնականաբար Եվրոպան որովհետև Ռուսաստանի շուկան շատ-շատ ավելի փոքր է Ռուսաստանում նախ բնակչությունն է ավելի քան 4 անգամ ավելի քիչ քան Եվրոպայում բևեռվածությունը ուրեմն հասարակության շատ-շատ ավելի ուժեղ է քան Եվրոպայում Եվրոպան շատ ավելի սոցիալական է ուրեմն կանխատեսելիությունը Եվրոպայում շատ ավելի մեծ է։ Ռուսաստանում կարող ես ինչ-որ մեկին ատկած չմուծես, ինչ-որ մեկին կաշառք չմուծես ու քո գլխին նենց օիններ բերեն, որ դաժան լինի, կամ թեկուզ դու բոլորի հետ լավ լինես, բայց ընկնես, չգիտեմ, Ռոշենի պատմության մեջ ու կես միլիարդի վնաս կրես օրինակի համար եմ ասում։ Երբեք նման պատմություններ եվրոպական երկրների հետ չեն պատահում։ Եվրոպական շուկաները ավելի կանխատեսելի են, ավելի իրավական են։ Ռուսաստանում երբեք դու չես կարողանա եթե ինչ-որ օրինակի համար եմ ասում հարկային պաշտոնյա քո նկատմամբ պատվորոշում կայացնի դատարան գնա մի գնա դատարանը երբեք չի ասի որ պաշտոնյան սխալ է եվրոպայում արդարադատությունը թեմայի հետ կապված շատ ավելի կանխատեսելի է շուկան թեմայի հետ կապված կարճ եթե կարելի ադեկվատության համար ասեմ ինքս գերմանական մենեջմենտի սիրահար եմ ու անհամեմատելի է իմ համար ռուսական կառավարման մեխանիզմները պետական կառավարման կլինի տնտեսության այլ ոլորտներ կլինի մենեջմենտը ռուսական չեմ համարում լավագույն ամբողջ աշխարհում իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ այս հարցի հետ կապվել իհարկե ռուսաստանը ավելի հասանելի է մեր համար եթե մենք տեսականորեն խոսենք կարող ենք բազմաթիվ դրույթներ բերել ասել բնակչության թիվ եւ այլն եւ այլն եկեք գործնականը մի հատ նայենք որքանով է հնարավոր լինում հայ գործարարին ներդրումներ անել այսօր եվրոպայում որքանով է հնարավոր լինում ռուսաստանում ոչ միայն ներդրումներ հենց թեկոս արտահանում արի արտահանման չափանիշները ցուցանիշները իրար հետ համեմատենք Դանիել ջան, իսկ այն հանգամանքը, որ դու ասում ես, դա կնպաստի Հայաստանում որակի բարձրացմանը, հենց այնպես որակը չի բարձրանում։ Դրա համար պետք են հանքահունքային ռեսուրսներ, որոնք մենք չունենք։ Մի րոպե, երկիրը դարձնելու ես հանքահունքային երկիր, ոնց որ Ռուսաստանն է կամ Ռուսաստանը։ Ես չեմ դարձնելու, ես ասում եմ, քո ասացի պարագայում մենք պետք է լինենք այդպես։ Ախր հասկանանք, էլի, այդ մաքսը։ Դու կարողանում ես Բերլինի տանել, որովիցե ասենք, սերենդամետրի բանը ունենաս։ Շատ լավ հիշացրեցիր։ Մաքսային միության անդամ 3 երկրները հենց համքաղաքային երկրներ են։ Մի մասը նստած են նավթի վրա, մի մասը նստած են նավթը ուրեմն տրանզիտ դեպի Եվրոպա տեղաշարժելու վրա, այնու ամենայնիվ նստած են բարիկների վրա, որոնք ընդհանրապես իրանց կոպիտ ասած աստվածա տվել։ Ոչ արդյունաբերություն ունեն։ Դա ոչինչով չի հակասում իմ ասած։ Ոչ արդյունաբերություն ունեն, ոչ տնտեսություն ունեն, դու էլ ասես, դու էլ ճիշտ իրանց միություն, դու էլ ես նույն ձևի ապրելու։ Դու ուղղակի բերեցիր փաստարկ, որ իմ ասածներ ապացուցում։
Facebook'um կա, Տարոնն էլ կարող է հարցին պատասխանել Facebook-ի հենց այս էջում։ Ներողություն ենք խնդրում, որովհետև արդեն սպառվել է, չեն կարող հարցեր ընթերցել։ Արմեն Մխեյանը կրկին հարց է ուղղել ձեր պատասխանին ի պատասխան։ Հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին երիտասարդներ տարբեր կուսակցությունների, ժառանգություն և հանրապետական կուսակցություններից՝ Տարոն Պարսամյան և Դանիել Լեոնիսյան։ Հաջողություն, կհանդիպենք մյուս ուրբաթ հաղորդումը, կարող եք դիտել այսօր 3-ին, այցելեք մեր կայքի www.azatutyun.am.